Այսօր ձեզ կներկայացնենք մի բացառիկ և հույզերով լեցուն տեսանյութ, որը հաստատ չի թողնի անտարբեր ոչ ոքի։ Շնորհալի երգչուհի Տաթև Ասատրյանը, ով մշտապես աչքի է ընկնում իր բարի, անկեղծ և սրտացավ արարքներով, այս անգամ որոշել է անակնկալ այցելել դերասանուհի Անայիս Սարդարյանի մայրիկին, հենց իրենց տանը։ Տաթևին ուղեկցում էր Անայիսը։ Երբ բացվում է դուռը և նրա մայրիկը դեմ առ դեմ կանգնում է Տաթև Ասատրյանի հետ, անկեղծ էմոցիաները չեն սպասեցնում։ Անայիսի մայրիկը շոկի մեջ է։ Նա չի կարողանում թաքցնել իր անսահման ուրախությունն ու հուզմունքը։ Նա անկեղծորեն շնորհակալություն է հայտնում և ասում Տաթևին, որ իրենց ամբողջ ընտանիքը շատ է սիրում նրան։ Տաթևիկն էլ իր հերթին ջերմ ժպիտով պատասխանում է, որ անսահման երջանիկ է նման ուրախություն պարգևելու համար։ Եվ սա ընդհանրապես զարմանալի չէ։ Տաթև Ասատրյանը մշտապես լինում է այն մարդկանց կողքին, ովքեր կարիք ունեն բարի խոսքի, հոգատարության ու մեկ պարզ ժպիտի։ Նրա արարքները երբեք չեն եղել ցուցադրական, դրանք գալիս են հենց սրտից։ Իսկ ինչ վերաբերում է Անայիս Սարդարյանին, նա դերասանուհի է, ով հայտնի է իր անկեղծ խաղով։ Նրա կարիերան ընդգրկում է մի քանի սիրված հեռուստասերիալներ, այդ թվում՝ «Խոպանի տեսությունը»։ Բայց Անայիսը նաև շատ ավելին է, քան պարզապես էկրանային կերպար։ Նա ամուսնացած է, ունի երկու հրաշալի երեխա՝ Մոնթե և Լուսե։ Իր սոցիալական էջերում հաճախ է կիսվում ընտանեկան լուսանկարներով, ընդգծելով, որ իր կյանքի ամենակարևոր արժեքը ընտանիքն է։ Բացի իր դերասանական գործունեությունից, Անայիս Սարդարյանը միշտ եղել է ակտիվ հասարակական ոլորտում, հատկապես պատերազմական և հումանիտար դժվար ժամանակներում։ Նա կամավորական նախաձեռնություններով աջակցել է Արցախից բռնի տեղահանված ընտանիքներին, ցուցաբերելով կոնկրետ օգնություն, ուշադրություն և մարդկային ջերմություն։ Այսօր դուք կտեսնեք մի տեսանյութ, որտեղ այդ երկու հրաշալի կանայք՝ Անայիսը և Տաթևը, միավորվում են մեկ իրական, անկեղծ պահի շուրջ, լցնելով ոչ միայն մի տուն, այլև մեր էկրանները ուրախությամբ և երջանկությամբ։ Եվ այսպես, ներկայացնում ենք խոստացված բացառիկ տեսանյութը։ Հաճելի դիտում։ Երեկոյան իմ լավ ընկեր Տաթև Ասատրյանը որոշեց մայրիկիս անակնկալ անել և եկավ մեր տուն այցի։ Եկել էր ու չեն կանաչել, բա որ կայիր էսքան սիրուն նետված։ Մամ, լացում ես։ Մեկ քեզ սիրում, դու պատկերացնում ես էդ ինչ սեր ա։ Վայ, ժողովրդի սեր ա, վախ։ Ա, դու ժողովուրդն էիր, մամ։ Վայ, աղջիկ։ Ա, դու ժողովրդի ներկայացուցիչն ես։ Անայիս, բոլորն են ասում, էս ով ա։ Ինքը որ ոնց ա, ինչ մամա ա ունեցել, ասում չի գիտի։ Վայ, ես մենք, մենք քո ցավը, դու որ այդքան, այդքան, այդքան չեմ կարող ասեմ, ինչքան ուրախ։